Ի դեպ, Արարատ Միրզոյանը երկկողմ հանդիպումների շրջանակներում մի շատ կարևոր հանդիպում ա ունեցել, ես դրա մասին ուզում եմ հատուկ նշել, որովհետև երկար սպասված հանդիպում էր, հայ հասարակությունը շուտ բանից էր սպասում այդ հանդիպմանը, Անգոլայի արտաքին գործերի նախարարի հետ, որովհետև շատ քիչ մարդ կա Հայաստանում, որ ինչ-որ ձևով կապված չի Անգոլայի հետ, եւ այդ հանդիպումը, որ մեր հետագա հարաբերությունների զարգացումը, այսինքն դա պարապության հետևանքն է, ընդհանրապես շատ ցածր մակարդակի հանդիպում, ՆԱՏՕ-ի ինչ-որ մի ներկայացուցիչ, այսինքն գլխավոր քարտուղարը չի, էլի, գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ ինչ-որ բանա գնաց այդ նախարարա հանդիպում։ Ի դեպ ասեմ, որ մեր պատվիրակության կազմում եղել է նաև ժամանակակից համաշխարհային դիվանագիտության խոշոր գործիչներից մեկը՝ Վահան Կոստանյանը, որը որ չի հիշատակվում նույնիսկ ֆորումի մասնակիցների թվում, այսինքն ֆորումի կայքում, երբ որ մասնակիցների անունների մեջ որոնում ես տալի, Վահան Կոստանյանը չի հիշատակվում։ Ես փորձեցի նայել կայքում կա արդյոք VIP participants առանձին բաժին, որը վերաբերի բարձր մակարդակի մասնակիցներին, բայց չէ, այնտեղ բոլորը նույն ցանկում են եւ Վահան Կոստանյանը չի հիշատակվում նույնիսկ այդ մասնակիցների թվում։